Արդեն երկրորդ անգամ ենք աջակցում այս նախագծին երկու հիմնական պատճառով. Մեկ, որ ցանկանում ենք Հայաստանում նպաստել համակարգչային խաղերի բիզնեսի զարգացմանը, օգտագործել մեծ ներուժը, եւ երկրորդ, տեսնում ենք, թե ինչ մեծ հետաքրքրություն կա մեծերի ու փոքրերի մոտ։ Բջջային հավելվածների մեջ տեսա նաեւ հայերեն կարճ հաղորդագրություններ ապահովող ծրագիրը։ Խաղերը բազմազան են եւ շատ հետաքրքիր։